Հուլիսի 16-ին հայ առաքելական եկեղեցին կնշի պայծառակերպության տոնը։ Այն մեր եկեղեցու տաղավար տոներից է, որի հիմքում Թաբոր լեռան վրա Քրիստոսի այլակերպվելու և աշակերտներին աստվածային փառքով երևալու մասին ավետարանական պատմությունն է։ Այս մասին կարդում ենք Մարկոսի, Ղուկասի և Մաթեոսի ավետարաններում։ Եկեղեցու հայրերի մեկնությամբ պայծառակերպությունը Քրիստոսի աստվածային էության բացահայտումն էր, այլակերպվելով Հիսուս նույնացավ Աստծու հետ, նաև ցույց տվեց, թե ինչպես է լինելու երկրորդ գալուստը։ Քրիստոսի պայծառակերպության ժամանակ առաքյալները լսեցին երկնքից հնչող ձայնը, որ ասում էր. «Դրան լսեցեք»։ Այս խոսքը պատգամ է ողջ մարդկությանը՝ սիրել Աստծուն, կատարել նրա պատվիրանները։ Պայծառակերպության տոնը կոչվում է նաև Վարդավառ։ Հին հայկական տոնի անունից է, որի ժամանակ մարդիկ միմյանց վրա ջուր են ցողել։ Հին ժամանակներում Վարդավառի օրը եկեղեցիները, տներն ու բակերը զարդարել են հասկերով։ Վարդավառի ժողովրդական սովորույթներից է խնձորի ծեսը։ Մինչև Վարդավառ մարդիկ խնձորի պահք են պահել։ Տոնի օրը կրակի մեջ խորովել են խնձորները և հյուրասիրել միմյանց։ Կիրակի օրը հուլիսի 16-ին կմատուցվի տոնական պատարագ։ Ննջեցյալների հիշատակության համար պատարագ կմատուցվի նաև հաջորդ օրը։ Կկատարվի հոգեհանգստյան արարողություն, որի ընթացքում քահանան կհիշատակի հանգուցյալների անունները տիրոջ առջև։ Այնուհետև մարդիկ քահանայի հետ կայցելեն գերեզմաններ, կկատարվի գերեզմանի օրհնության և հոգեհանգստյան կարգ։